Ասեք ինչ նվերներ եք վերել այսօր։ Ուրեմն մենք այսօրվա երթը ամփոփում ենք կառավարության աթորը զավթած, ղեկավարի աթորը զավթած իրեն վարչապետ անվանող Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը սպասարկող ոմն թափթփուկի ով պատրաստվում է հազարավոր մեր եղբայրների արունը ուրանալով մեր հայրենակիցների տունը, մեր հողը, մեր հայրենիքը, Արցախը հանձնել Ադրբեջանի։ Ինքը այլ ելք չունի, ինքը դատվելու է։ Եվ քանի որ շուտով ինքը հայտնվելու է ճաղերի ետևում, մենք որպես բարի կամքի դրսևորում այսօր բերել են կառավարության դիմաց իրան փոխանցելու անհրաժեշտ պարագաներ, առաջին անհրաժեշտության պարագաներ, որոնք ինքը կօգտագործի կալանավայրում։ Ահա այսպես։ Հա, իմիջիայլոց ասեմ, որ զուգարանի թուղթ շատ ենք դրել, որովհետև, հասկանում եք ինչի համար, կարծում եմ իրան դա ավելի շատ պետք է գա։